ազատագրենք հուշարձանը օլիգարխից շարժման նախաձեռնող խմբի կողմից։ Մենք մեր առաջին ասուլիսը անցկացնում ենք այսօր Երևանի կենտրոնում, այնտեղ, որտեղ շուրջ 2 տարի է բարբարոսաբար բոլորի աչքի առաջ կատարվում է պատմաճարտարապետական հուշարձանի բացառիկ ճարտարապետական ստեղծագործության բարբարոսական ավերում, եւ գիտեք, որ այս հուշարձանը ընդգրկված է հանրապետական նշանակության հուշարձանների ցանկում։ Այս 2 տարիների ընթացքում մասնագիտական եւ քաղաքացիական հանրությունը բազմաթիվ անգամներ ահազանգել է պատկան մարմիններին, որ կատարվում է բարբարոսություն հենց Երևանի կենտրոնում։ Եղել են, գիտեք, որ բազմաթիվ 2 անգամ ուղղանվել է սեփականատերը եւ դրանից հետո շարունակել է, աստորեն գիտակցաբար շարունակել է այս պատմաճարտարապետական հուշարձանի ավերումը։ Այս ամբողջ ընթացքում բնականաբար մենք չգիտեինք, թե ներսում ինչ է կատարվում։ Բարեբախտաբար գիտեք, որ 3 հրապարակվեցին լուսանկարները եւ այդ լուսանկարների շնորհիվ մենք իմանում ենք, թե ներսում ինչ է կատարվում, որ արտաքին խաթարումները ակնհայտ են, դուք կարող եք տեսնել ամբողջ հատակագծային խախտումները, կերպարի, ներքին կերպարի խախտումը մենք չէինք տեսել։ Այն ինչ որ 3 տեսանք, դա հաստորեն եւս մեկ անգամ ակնհայտ դարձրեց, որ հուշարձանը այնպիսի խաթարման է ենթարկվել, որ մենք պետք է պահանջենք, միարժեքորեն պահանջենք վնասի փոխհատուցում եւ մենք ոչ թե հիմա պետությունից ենք պահանջում, այլ հասկանում ենք, որ հասարակությունը ազատագրում իր ձեռքը պետք է բերի։ Սա է այն պայքարի նոր փուլի իմաստը, որը սկսվում է հիմա։ Այս 2 տարիների ընթացքում էլի պայքար եղել է, էլի տարբեր քաղաքացիական խմբեր այստեղ արել են բազմաթիվ բողոքի ակցիաներ։ Ես չեմ ուզում ասել, թե ինչքան թղթավարություն է այս հուշարձանի հետ կապված բողոքների, բոլորը կարող եք ծանոթանալ այդ ամբողջ թղթավարության հետ, սակայն մենք փաստում ենք, որ եկել է մի փուլ, երբ որ հասարակությունը իր ձեռքն է վերցնում այս հուշարձանի ճակատագիրը եւ մենք ազատագրելու ենք այս հուշարձանը օլիգարխից։ Եվ ոչ միայն հուշարձանն ենք ազատագրելու օլիգարխից, այլև օլիգարխին ենք ազատագրելու հուշարձանից, որովհետեւ իր համար երևի չափազանց մեծ պարտականություն է նման ծանրություն կրելը եւ նա հավանաբար ուզում է օր առաջ ազատվել այս ծանրությունից։ Ուրեմն ես նախ ասեմ 3 հիմնական նպատակ, որ շարժումը իր առջև դրել է։ Առաջինը ուրեմն ծածկած շուկայի սեփականատիրոջը օրենքով սահմանված կարգով ենթարկել պատասխանատվության, հարկադրել նրան հատուցելու հուշարձանին հասցված վնասը եւ վերականգնելու դրա նախկին վիճակը, ինչը ենթադրում է նախ եւ առաջ ապօրինի շինությունների ապամոնտաժումը, թե ներսում, թե դրսում, եւ հուշարձանի վերականգնումը իր նախնական տեսքով։ Սա առաջին պահանջն է։ Զուգահեռ դրան դադարեցնել հուշարձանի նկատմամբ սեփականատիրոջ օգտագործման իրավունքը եւ դրա տարածքում արգելել որևէ տնտեսական գործունեություն, մինչև նշված օրենքի պահանջների կատարումն ու հուշարձանի նախկին վիճակի վերականգնումը։ Երրորդ, վերը նշված պահանջները չկատարելու դեպքում իրավական միջոցներով սեփականատիրոջը զրկել սեփականության իրավունքից։ Ուրեմն մենք այն ժողովուրդն ենք, որ գառնի տաճարն ենք վերականգնել։ Ուրեմն պատկերացրեք, որ այս հուշարձանը, որ դեռ կանգուն է, իրեն կարելի է վերականգնել եւ միջոցները բնականաբար ովքեր հանցագործությունը կատարել են, նրանք է պիտի հատուցեն այդ միջոցները։ Ուրեմն այս իմ նշած նպատակների համար մենք պատրաստվում ենք օրենքով չարգելված բոլոր միջոցները կիրառել, այդ թվում նաև քաղաքացիական անվնասվածության բոլոր ամբողջ զինանոցները։ Մեր գործողությունները ներեն առնելու այստեղ թե ուրեմն տիկետներ, թե լինելու են բողոքի այլ ձևեր, ես հիմա ամբողջ չեմ ուզում գաղտնիքները բացել ձեզ։ Մի բան կարող եմ ասել, որ բողոքները արդեն իսկ
սկսվում են, որովհետև գիտեք, որ վաղվանից Հայաստանը լինելով Եվրոխորհրդի նախագահող երկիր, համաեվրոպական ժառանգության օրեր են անցկացնում, եվրոպական ժառանգության օրեր, եւ Հայաստանն է բացելու այդ միջոցառումը։ Շուրջ 20 միլիոն եվրոպացի սկսած վաղվանից մասնակցելու է միջոցառման եւ միջոցառման բացումը լինելու է Հայաստան, միջոցառումը իրենց ներկայացնում է այցելություններ, հուշարձաններ։ Եվ այստեղ միջազգային ուրեմն բնական է այդ ամբողջ հյուրերը, որ եկել են, մենք բնական է այս ամբողջը տեղ ենք հասցնելու եւ հրավիրելու ենք այդ հյուրերին, որ իրենք գան նաեւ այս հուշարձանի դիտմանը։ Սա սրանով սկսվում է։ Իսկ մենք ուրեմն սեփականատիրոջը զգուշացնում ենք, որ մեր պահանջները լավ կլինի, որ շատ լրջորեն իրենք ուշադրություն դարձնեն եւ չհասցնեն նրան, որ իրենց զրկեն առհասարակ սեփականության իրավունքներից։ Այստեղ դերական բացման օրները նշանակվում է։ Հենց այդ պատճառով շարժումը սոցիալ հենց մեր 2 օր առաջ ենք հայտարարել, սկսում է իր գործունեությունը։ Հենց այդ պատճառով։ Միջև օրս մենք չէինք կարող իմանալ ներսում ինչ է կատարվում, հիմա արդեն ակնհայտ է բոլորին, անգամ Երևանի գլխավոր ճարտարապետը 3 հայտարարել է, որ սա համազգային հայտարարություն է, բայց դա նման է նրան, որ ասենք սպանություն կատարվի եւ դատախազությունը հայտարարի, որ համազգային հայտարարություն է կատարվել, կամ ինչ-որ մեկը պետական գաղտնիքներ տար եւ հետո ասենք ԱԱԾ-ն մեր անվտանգությունը հայտարարել, որ համազգային հայտարարություն։ Իրենց ուղղակի պարտականությունը այդ հանցագործությունը կանխել եւ պատասխանատվության կանչել հանցագործներին։ Ես նորից ասացի, որ մենք այն ժողովուրդն ենք, որ գառնը տաճար ենք վերականգնել։ Ինչն է ուշ։ Այսօր շենքը կառուցված, դրված է, պետք է այն ամբողջ խափարումները, որ արվել է, հատակագիծը կա, պաշտպանված է, խափանվում է, ըստ հատակագծի պետք է վերականգնում անել։ Դե ինչքան դա կնի, այդ արդեն թող ով խախտումները եւ կատարումներ արել, թող ինքն է պատասխանատու։ Մենք ոչ թե հույս ունենք, այլ վստահ ենք, որ սա այն սահմանագիծն է, որտեղ հստակ ասում է Երևանը մեր քաղաքն է, City չի։